Երբ որ մարդը իր փորձության ժամին, թշվառության, դժվարության, նեղության ժամին գնում է Աստծու մոտ մի բան խնդրելու եւ իր խնդրելա ձևը ազնիվ չի եւ համոզիչ չի, անհնար է, որ այդ մարդը հարաբերություն հաստատի Աստծու հետ այդ անազնիվ վիճակի մեջ։ Գիտեք, Աստծու հետ հարաբերություններ հաստատելու եւ ճանաչելու, Աստծուն ճանաչելու մակարդակներ կան, որոնք հասանելի են միայն հատուկ են մարդկանց, ովքեր ջանք են թափել, ճիգ են թափել, ճգնել են, սուրբ կյանք են ապրել, այդ մարդիկ եկեղեցու սուրբերն են։ Բայց Աստծու հետ հարաբերություններ հաստատելու ձևեր կան, որոնք հասանելի են բոլոր մարդկանց, դրա համար էլ մեզ տրված է ավետարանը, բայց աշխարհի մարդկանց ահռելի մեծամասնությունը կարծես թե դրանից չի օգտվում, որովհետև չի հավատում։ Այս զայնագրության մեջ եկեք խոսենք Աստծուն հասանելի այն ձևերի մասին, որոնք Աստծուն ճանաչելու այն ձևերի մասին, որոնք որ հասանելի են բոլորիս։ Ու խնդրում եմ ձեզ, լսեք մինչև վերջ, եթե օգտակար լինի ձեզ, կիսեք ձեր էջերին, որպեսզի ավելի շատ հայ մարդիկ այս բաների մասին իմանան։ Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ։ Գիտեք, երբ որ մենք նեղության ու փորձության ժամին գնում ենք եկեղեցի աղոթելու, բայց մենք մինչև այդ ոչ աղոթք ենք արել, ոչ պատարագի ենք մասնակցում կանոնավոր, կամ էլ մասնակցում ենք մեզ հեշտ չետաքրում է դնեմ, սովորեմ, հասկանամ ինչի մասին է, ոչ Աստուծո կամքն ենք ուզում կատարել, որովհետև դե Աստվածաշունչը որ չկարդաս, որտեղից կատարես։ Ու դու Աստուծո հետ հարաբերություն չունես, քեզ թվում է թե դու ունես, բայց դու չունես իրականում, քեզ թվում է որ Աստված սեր է, ամեն ինչ լավ է, ասենց բան եւ այլն, բայց չկա ոչ մի բան, որովհետև դու քո սրտի մեջ կուրք ես հնարել եւ դրան ես պաշտում, դու ուրիշ բաների ես առօրյային ցիրիկուն կարեւորություն տալիս, ու դու այդ վիճակով գնում ես քո նեղության փորձության ժամին Աստծուց մի բան խնդրելու, ու դա հեչ համոզիչ չի։ Ու եկեղեցու հայրերն ասում են, որ եթե քո այդ վիճակը համոզիչ չի այդ Աստծո հետ սառը հարաբերության ֆոնի վրա, որ ընդհանրապես դու հարաբերություն իրականում չես ունեցել, ու գնում ես ասում ես ինձ այս բանը տուր, ես ձեզ ասեմ, թե Աստված ոնց է պատասխանում։ Ես ուզում եմ հիմա ձեզ կարդամ Երեմիայի մարգարեությունից մի գլուխ, որտեղ Աստված ասում է, որ ասում է, մինչև հիմա դու ինչ կուրքեր ես պաշտում, ասում է, քո կուրքերը, այսինքն այն բաները, որոնց դու կարևորություն ես տալիս, ավելի շատ են, քան թե ասում է Երուսաղեմի Իսրայելի քաղաքների թիվը։ Դու ասում ես դրանց ես կարևորություն տվել։ Գնա իրանց մոտ, ինչու ես եկել իմ մոտ։ Ես հիմա ձեզ կարդամ այդ հատվածը, որ գոնե դուք իմանաք սենց բան կա։ Կարդում եմ ձեզ Երեմիայի մարգարեությունից 5 կտակարանում է 2-րդ գլխի 26-րդ համարից։ Այնտեղ Աստված ամոթանք է տալի ժողովրդին եւ ասում է այսպիսի բաներ. Ինչպես որ կամաչի գողը երբ բռնվի, այնպես էլ պիտի ամաչեն իսրայելացիները, իրենք իրենց թագավորներն ու իրենց իշխանները, իրենց քահանաներն ու իրենց մարգարեները։ Նրանք փայտին ասացին, թե իմ հայրը դու ես, դա որ ասենք թե ուժը դրել ես, հույսը դրել ես զենքի վրա, որ մենք ուժեղ զենք ունենք, հաղթելու ենք։ Նրանք քարին ասացին, թե դու ծնեցիր ինձ, այսինքն որ մենք ուժեղ ենք, մենք քարից ենք ծնվել, այդպես խոսք կա, չէ՞։ Եվ նրանք ոչ թե իրենց երեսները, այլ թիկունքները դարձրին ինձ, այն որ ասում է դարձեք դեպի ինձ, այսինքն երեսը դարձրու դեպի ինձ, ասում է իրենք իրենց թիկունքները դարձրին դեպի ինձ։ Բայց իրենց փորձության ժամին պիտի ասեն, արի փրկի մեզ, հապա ուր են քո այն աստվածները, որոնց քեզ համար կերտեցիր։ Քո թշվառության ժամանակ նրանք թող ելնեն ու փրկեն քեզ։ Չէ՞ որ քո աստվածները նույնքան էին, որքան քո քաղաքների թիվը, ով Հուդայի երկիր։ Չէ՞ որ Երուսաղեմի ճանապարհների թվով զոհեր էին մատուցում Բաղին։ Այժմ ինչու եք խոսում ինձ հետ, որովհետև դուք բոլորդ ամբարշտացաք, բոլորդ անօրեն եղաք իմ դեմ, ասում է Տերը։ Զուր ծեծեցի ձեր որդիներին, դուք խրատ չառաք։ Այստեղ լիքը մտածելու բան կա։ Հետո շարունակում է այդ գլխի մեջ ասում է. «Ահավասիկ ես դատաստան եմ տեսնելու քեզ հետ, որովհետև դու ասացիր, թե չմեղանչեցի»։ Այսի գիտեք որն է, այն որ ասում է ժողովուրդ ջան, ապաշխարեք, դարձի եկեք, Աստծո օրենքով սովորեք։ Այս բաները հենց այնպես չեն գալիս մեր վրա։ Լիքը մարդիկ ասում են. «Էդ ինչ են կարևոր ապաշխարենք»։ Այ հենց այդ դրա մասին է, որովհետև դու ասացիր, թե չեմ մեղանչել։ Ոնց կլինի, որ մարդը չի մեղանչում։ Դու արհամարեցիր ինձ, միշտ կրկնելով քո ընթացքը, այսինքն դու չփոխեցիր քո կյանքի ձևը, դու արհամարեցիր ինձ, միշտ կրկնելով քո ընթացքը։ Բայց դու Եգիպտոսից էլ պիտի ամաչես, ինչպես Ասորեստանից ամաչեցիր։ Այնտեղից էլ պիտի դուրս գաս, ձեռքերդ գլխիդ վրա բռնած, քանզի Տերը մերժեց այն, որ քո հույսն էր, եւ նրանով այլևս
հաջողություն չպիտի գտնես։ Գիտեք ինչու է ասում Եգիպտոցից դուրս գալ, ինչպես որ Ասորստանից դուրս եկար, որովհետև այս դեպքերից, որ արդեն իրենց երկիրը քանդվում էր մեղքի պատճառով, դրանից մի որոշ ժամանակ առաջ չեմ հիշում 100 կամ չգիտեմ քանի տարի առաջ Ասորստանից էին իրենք գերության էին գնացել Ասորստան եւ գլուխները տաղ գերության էին գնացել։ Ուրեմն սիրելի բարեկամներ, երբ որ դու առօրվան ծիրիկուն ժամանակդ, որ ամենաթանկ բանն է, դնում ես ուրիշ բաների վրա, ասում ես եկեղեցի գա, ժամանակ չունեմ, պետք է աշխատեմ, բան, ասում ես Աստվածաշունչ կարդում ես, չէ, հարթուկ պետք է անեմ, լվացք պետք է անեմ, բան, ասում ես, չգիտեմ, աղոտ կանում ես, չէ, չեմ ասում, առավոտ շուտ գործի եմ գնում, բան։ Եթե դու Աստծո համար ժամանակ չունես, որովհետև քո ժամանակը, քո ամենասուրբ բանը, քո ուշադրությունը, բան, դու տալիս ես ուրիշ բաների, դրանք դառնում են քո կուռքերը։ Եվ դու այդ կուռքերին պաշտելով հետո նեղության մեջ գնում ես Աստծո մոտ, այլ Աստված կարա սենց բան ասի, բան առօրվան ծիրիկուն ով է քո համար կարևոր, գնա այդ քո կարևորներին դիմի, բայց եթե ես կարևոր եմ, ինչի ինձ կարևորություն չէր տալիս։ Դրա համար մենք պետք է սովորենք այդ ինչն է կարևոր անել, որոնք որ գոնե մեզ ամենացածր մակարդակի վրա բերում են Աստծո հետ հարաբերության, Քրիստոս Աստծուն ճանաչելու։ Երբ որ դու այս բաները չես անում, դու անում ես այն ինչ որ դու ես ուզում ու այդ քո ուզածը, քո կամքը տանում է քեզ կործանվան, տանում է քեզ փորձությունների մեջ, տանում է քեզ վշտերի մեջ, տառապանքի մեջ, բայց քեզ թվում է թե Աստված քո հետ է, երբ որ ասում ես որ Աստված լսի ինչ ես այս բան անում, ախր չի կարելի, դու ասում ես Աստված սեր է, սա լավ է բան եւ այլն, որ տենց է բա դու ինչ ես այս ծանր վիճակի մեջ հիմա։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, ուրեմն որոնք են այդ ձևերը, որոնք որ մեզ բերում են Աստծո հետ հարաբերության։ Ամեն Կիրակի պատարագի գնալ, Աստուծո կամքը կատարել, սովորել ու կատարել։ Քո կյանքը, քո առօրյան, ինչպես է քո առօրյան, հա, համաձայնեցնել ու ենթարկեցնել Աստուծո պատվիրաններին, Աստուծո խոսքին, բայց դու ոնց կարող ես քո առօրյան համաձայնեցնել Աստծո խոսքին, եթե դու Աստծո խոսքը չես կարդում։ Այ դու պետքա դնես ու այս գիրքը կարդաց կոչվում է Աստվածաշունչ։ Պետքա դնես սրան կարևորություն տաս, բայց եթե դու առավոտվանից երեկո Facebook-ներում sense վեր ու վար ես անում, տեսնենք հլել ինչ են գրել քաղաքականության մասին կամ որ հայտնին ոնց է կիսամերկ նկարվել բան եւ այլն, ու դու ժամանակ չունես սրա համար, ու դու քո նեղության ու փորձության ու պատերազմի ժամին վազում ես եկեղեցի, համոզիչ է դա։ Եթե մեկը ձեր նկատմամբ այդպես վարվեր, որ ձեզանից կախված է իր կյանքը, իր հացը, իր ջուրը, իր շունչը, ամեն մի շունչը, որ դու տվել ես, ու ինքը տենց վարվեր քո նկատմամբ, համոզիչ կթվար, սրանք շատ անկեղծ կարևոր բաներ են, որ մենք պետք է իմանանք։ Սիրելի ժողովուրդ, սկսեք Աստվածաշունչ կարդալ ամեն օր։ Ամեն Կիրակի պատարագի գնացեք, բայց պատարագի գնացեք ոչ թե այ գնամ 2 ժամ կանգնեմ ու նույն վсё ինչ որ բան անում եմ։ Հա, ինչ որ մի բան որոշ ժամանակ հետո կմտնի, բայց մի հատ դիր այդ պատարագը հասկացի, սովորի, պրպտի, փնտրի, գտի, քո աղոթքի մեջ խնդրի, Աստծուն ասա, չեմ հասկանում, մեկին ուղարկի խնդրում եմ, որ բացատրի Տեր Հիսուս Քրիստոս։ Գնա քահանային պատարագից հետո կամ շաբաթվա մեջ գնա իր մոտ ասա Տեր հայր, պատարագը չեմ հասկանում։ Կա սովորելու տեղ, ինչ որ մեկ կարող ենք ասի, հա, մեր մոտ ամեն չորեք շաբթի է, 2 տարի է, 3 տարի է, դասընթացներ են երեկոյան, երբ սուրբ գրքի եւ պատարագի մեկնության։ Արի սովորի, այսինքն պետքա գնալ, հարցնել, պրպտել, թակեր կբացվի, խնդրեք, ձեզ կտրվի, փնտրեք եւ կգտնեք, այդպես է չէ սովորեցնում մեր Տերը եւ հենց այդպես էլ կա այս կյանքում։ Մենք միշտ գտնում ենք այն, ինչ որ փնտրում ենք։ Սկսեք ամեն օր աղոթք անել։ Աղոթք անելը պետք է լինի ձեր ամենօրյա սովորությունը։ Շնորհակալություն հայտնեք առավոտյան Տիրոջը։ Խնդրեք, որ այդ օրը առանց մեղքերի անցկացնեք։ Ոչ թե խնդրեք, չգիտեմ, միայն բարգավաճում հաճ չէ, խնդրեք, որ առանց մեղքի անցկացրեք։ Խնդրեք իր Սուրբ Հոգին, խնդրեք, որ Աստուծո Սուրբ Հոգին առաքվի ձեր վրա եւ ապրի ձեր մեջ, բայց դու պետք է այդ մարմինը պահես դրա համար։ Սուրբ պիտի ապրես, որովհետեւ այս մարմինը տաճար է Սուրբ Հոգու կոչված լինելու, այլ ոչ թե քոնն, այլ Աստծուց տրված է քեզ համար, որպեսզի դու այնպիսի մի սուրբ կյանք ապրես, որ Սուրբ Հոգին գա ու բնակվի քո մեջ։ Սիրելի բարեկամներ, հիշեք այս բաների մասին, որ երբ որ փորձության մեջ մարդիկ ուրախության մեջ չեն հիշում Աստծուն, փորձության ու տառապանքի մեջ են հիշում, բայց երբ որ դու փորձության ու տառապանքի մեջ գոնե հիշես Աստծուն, գնաս կանգնես իր առաջ եւ ասես Տեր օգնի ինձ, գոնե Աստված նայի ու ասի, հա, համոզիչ է, կամ ազնիվ է, կամ շիտակ է։ Եղավ դե ժողովուրդ ջան, վաղն Կիրակի է, պատարագի օր, փառք օր եւ Որդվո եւ Հոգվոյն Սրբո,
այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։